Ամբողջ տարվա ընթացքում Տավուշ հեռուստաընկերությունը ներկայացրել է վերջին նորությունները Տավուշից, լուսաբանելով Տավուշի մարզում իրականացվող կրթական, երիտասարդական, մշակույթային, սոցիալական, առողջապահական ու այլ թեմաներ։ Տավուշ հեռուստաընկերությունը առաջինն է իրազեկել ու տեղեկացրել իր հեռուստադիտողներին տեղական վերջին ութարումնորությունների մասին։ Ունենալով հեռուստադիտողների ու հետևորդների վստահությունը, Տավուշ հեռուստաընկերությունը շարունակելու է պատասխանատու կերպով տրամադրել ճշգրիտ ու ամբողջական տեղեկատվություն, հավատարիմ մնալով իր հաշվետու թափանցիկ ու վստահ այլի սկզբունքներին։ 2022 թվականի տարեսկզբին Տավուշի մարզի սահմանամերձ բնակավայրերում ապրող պատանի երիտասարդ լրագրողների համար արտակարգալիք տեղեկատվական հասարակական կազմակերպությունը և Տավուշ մեդիան հայտարարեցին մրցույթ։ Տավուշի մարզի սահմանամերձ շրջանների 15-ից 30 տարեկան պատանիներին ու երիտասարդներին տրվեց բացառիկ հնարավորություն սեփական բնակավայրից կատարել լրագրողական աշխատանք, ներկայացնելով Տավուշի գյուղերն ու մարդկանց։ Հաղթողները ստացան նկարահանող ու մոնտաժային սարքեր, համապատասխան ուսուցում Տավուշ հեռուստաընկերության թիմի կողմից և սեփական բնակավայրից համագործակցելու ու վարձատրվելու հնարավորություն։ Նույն ժամանակահատվածում մրցույթի հաղթողները հյուրընկալվեցին Տավուշ հեռուստաընկերությունում։ Երկօրյա վերապատրաստման ավարտին արդեն Տավուշ մեդիայի թղթակիցներին հանձնվեց մրցանակային ամբողջ փաթեթը՝ 4 նկարահանող տեսախցիկ, 4 մոնտաժային համակարգիչ, ինչպես նաև կից պարագաներ, բարձրախոսներ, գրիչներ, երոտանիներ։ Երիտասարդ թղթակիցների պատրաստած Տավուշյան տեսանյութերը հասանելի են նաև tavushmedia.am կայքում և Տավուշ հեռուստաընկերության եթերում։ Տավուշ մեդիայի համար 2022-ի գարունը արգասաբեր էր։ Ձևավորվեց նաև կանաչ և դիմակայուն Տավուշ կոալիցիան։ Այն դարձավ տարվա գլխավոր ձեռքբերումներից մեկը։ Արտակարգ ալիք տեղեկատվական հասարակական կազմակերպությունը և Տավուշ մեդիան իր համագործակցությունը և տեղեկատվական խողովակներն առաջարկեց Տավուշի մարզում գործող իր գործընկեր հասարակական կազմակերպություններին, ի նպաստ մարզում տեղական ժողովրդավարության ամրապնդման ու քաղաքացիական բարձր ինքնագիտակցություն ունեցող և համայնքային կյանքում ակտիվ դերակատարում ունեցող քաղաքացիների ձևավորման։ Հանդես եկավ բաց հայտարարությամբ։ Ապրիլի 16-ին Տավուշ հեռուստաընկերության հիմնադրման երկրորդ տարեդարձի կապակցությամբ գործընկեր կառույցները ստորագրեցին կանաչ ու դիմակայուն Տավուշ կոալիցիային միանալու հուշագիրը, հիմք դնելով նոր համագործակցությունների։ Տավուշ մեդիան, հավատարի մնալով իր առաքելությանը, ստեղծեց հարթակ, որտեղ բոլորովին անվճար պայմաններով մարզի փոքր ու միջին բիզնեսները Տավուշ հեռուստաընկերությունի եթերում հնարավորություն ունեցան գովազդի միջոցով ներկայացնելու իրենց արտադրանքը, այլ ավելի հասանելի ու ճանաչելի դարձնելով դրանք։ 2022 թվականին բնականոն ընթացքով շարունակվեց արդեն հայտնի ու սիրված հաղորդումների շարքը։ Քննարկում Տավուշ հեռուստաընկերության եթերում «Տղերքը», «Մեր բարբառն ու բարքերը», որոնց թվին ավելացան նաև Մակարդակով Կոֆեն, «Աշխարհի ծայրերից», «Տավուշի համը», «Տավուշյան էսքիզներ», «Հեքիաթներ Տավուշյան բարբարով» ու «Շուլուխներ» Արթուր Մուսայելյանի հետ։ Ձեզ հետ միասին շարունակելու ենք խոսել, ստեղծագործել, առարել ու առաջարկել, վերլուծել ու քննարկել Տավուշ հեռուստաընկերության եթերում։